չի կարող ենթադրենք իմ եղբայրը կամ ես հանցագործություն գործենք եւ չգիտեմ երկրի վարչապետ, սահմանադական դատանի նախագահ կամ որևիցե պաշտոնյա կանչի կուլիսում քննարկի եւ ասի գիտես ինչ, քանի որ դու ես կամ քո եղբայրն է, արի ես գործը ծածկադմփոց անենք կամ չանենք։ Ես ասում եմ, ես վստահ եմ, որ մեղադրանքը սխալվել է եւ իմ բարեկամի վերաբերյալ մասը, այդ գործի մասը կարծում եմ ժամանակի ընթացքում պարզ կլինի, որ այդտեղ սխալմունք է տեղի ունեցել, բայց դա չի նշանակում, որ համակարգը, պետությունը պետք է կուլիսայի, ինչպես ձեզ ասած, արդարադատություն իրականացնի։ Դա անհնար է, դա անընդունելի է։ Եվ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի պատգամավորները կարծես թե հակասում են միմյանց, որովհետև ԿՊԱԿ-ները կարծես թե կասկածի տակ դրեցին միջնորդություն ներկայացնելով քննչականների գործողությունները։ Այսինքն ստացվեց, որ երկու իշխանական կառույցներ միմյանց հետ համաձայն չեն իրավական հարցում։ Չէ, չստացվեց, որովհետև տեսեք, դուք ասում եք, որ նախ երկու կառույց իրար հետ կապ չունեցող կառույցներ են։ Մեկը օրենսդիր է, մեկը իրավապահ մարմին է, երկրորդը քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը երեք մարդու վերաբերյալ հասարակության մեջ լայն հնչողություն ունենալու պատճառով երեք մարդու վերաբերյալ խափանման միջոցի վերաբերյալ, ոչ թե գործի վերաբերյալ, դա շատ կարևոր մանրուք է, խափանման ընտրման միջոցի վերաբերյալ միջնորդություն ներկայացրեց։ Քաղաքացիական պայմանագիրը չի խառնվել, գործը արդար է, արդար չէ, ճիշտ է, ճիշտ չէ, ով է մեղավոր, ով մեղավոր չէ, խափանման միջոցի մասին, ու ես պնդում եմ եւ ես նույնպես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում անընդունելի է, որ դատարանը որոշում է կայացնում որևիցե մանկահասակ երեխու մորը կալանք ընտրել խափանման միջոց այն պարագայում, երբ կան տարբեր միջոցներ, եւ ես գիտեմ, որ նաեւ կա խոսակցություն, որ էլի նման դեպք է եղել, եւ այո, ասում են ընդրադի է։ Ես ներողություն եմ։ Ես իմացա, որ էլի նման դեպք է եղել, եւ ես առիթից օգտվելով ներողություն եմ խնդրում այն բանի համար, որ ես չեմ իմացա դրա մասին, դա իմ մեղավորությունն է։ Կարծում եմ նույնը ինչ որ արեցի այս դեպքում։ Ներողություն։ Չէ, ես չեմ իմացա, անկեղծ չեմ իմացա դրա մասին։ Վերջացնեմ։ Ոչ միայն, ոչ, չէ, ինչի պետք է հարցեր առաջացնել։ Չէ, հարցը։ Ոչ, կարող եք դատավորին այդ հարցով դիմել, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ անկախ նրանից, թե ով է մանկահասակ երեխա ունեցող կնոջը, որպես խափանման միջոց կալանք ընտրելը անթույլատրելի է։ Ես չգիտեմ, այդ ինչ դեպք պետք է լինի, այսինքն ինքը տենց մի հրահանգ քաղաքական, պարոն Սիմոնյան, ինչի՞ չգիտեք։ Դե ես չեմ կարծում, որ նման բան է տեղի ունեցել, եթե նման բան է տեղի ունեցել, ցավում եմ, բայց ամենայն դեպս ես դատարանի այդ որոշումը գնահատում եմ, եթե ես կարող եմ նման գնահատական տալ, անթույլատրելի, թե որևիցե այլ կնոջ նկատմամբ, թե ձեր նշած։ Եթե պարզվի, որ մեղավոր են, պարոն Սիմոնյան, թե ձեր եղբոր կինը, թե մյուս գործով անցնող անձնիկ, այդ թվում Վահան Քերոբյանը, բայց ձեր եղբոր կնոջ մասով հատկապես ինչ կանեք։ Ես կարծում եմ, որ եթե մարդիկ Հայաստանի Հանրապետությունում մեղավոր են, անկախ նրանից, թե իրենք ովքեր են, իրենք պետք է կրեն համապատասխան պատիժ։ Դա բոլորին է վերաբերում, բայց ես հավատում եմ, որ նման բան անհնար է, որովհետև երբ ծանոթացել եմ այն ամենին, ինչ մեղսագրվում է, իմ համոզմունքը ամրապնդվել է։